Սահմանի տակ գտնվող գյուղերը, համայնքները մեծամասամբ, ես ինքս շփվում եմ, բոլոր ժողովուրդը լիքը կարիքներ ունեն ու ձեր նման ղեկավարի կարիքն ունեն, որ դուք ձեր մարդ տեսակով, ձեր ուժով, ձեր ներդրումներով մեր ժողովուրդը ձեր կարիքը։ Եվ մենք ուզում ենք դուք կլինեք վարչապետը, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ուրեմն ամենակարևորը չեմ հայտարարել, որ ես վարչապետ եմ ուզում լինեմ, պետք է ասեն Ծառուկեն այսքան ունի, հիմա էլ վարչապետ ա ուզում։ Դրա համար ես ասեմ, ես չեմ ուզում։ Մենք դնելու ենք ապագայի վարչապետ, որ այս ծանրության տակ մտնի, կազմակերպի, անի հետևողական կարգով։ Ղեկավարը պետք է լինի աշխատած, արդյունք տված, փորձառու մարդ եւ մասնագետ եւ որպես մարդ, որ նա կարողանում է գնահատի լավը, հզոր արդյունավետը։ Այսօր կա նայմա խելացի է, անպայման կողքից ուզում է հեռացնի։ Ասում է, իմ տեղի վրա աչք ունեմ, քու ցավը տանեմ, քու պատճառով մի հատ ամբողջ ազգ տուժում է։ Մի ամբողջ ազգ տանջվի, ինչ ա թե դու փափուկ աթոռին ես նստել, դա ամոթ է։